Մագավտոն Լոս Անջելեսում հանդիպել է Ստեփան Փարթամյանին։ Ամերիկյան հեռուստադիտողին քաչ հայտնի է, հեռուստահաղորդավար է այնտեղ։ Հայ հեռուստալսարանին ասելիքն այնքան շատ էր, որ մի հաղորդման մեջ չտեղավորվեց։ Այնպես որ Ստեփան Փարթամյան մաս երկրորդ։ Ինձ համար մի աշխարհ է, գլենդելը շատ լավն է։ Հայ հայեր, հայեր։ Մարդկանց հետ հաշտ ապրել չի ստացվում։ Ինչու՞, փորձենք բարձել։ Պատմությունը աղավաղած, որում որ ինչ կնպաստե, ես ենթակա չեմ էլ, և այդ պատճարով հավական վնասներու արջև գեցած եմ։ Անինչ որ մարդիկ սպասում եմ, որ թուն այո ես ես ամեն ինչին, ես ոչ եմ ասում։ Մի հետաքրքիր փաստ եւս Ստեփանի մասին։ Ով եւ ինչու է վախենում նրանից։ Հիմա մատիպիցեն մորուք ունես, դու ընթորինագում ես։ Ուրեմն չեմ ընթորինագած, բայց ես ծրազեմ, որ քիչ մոտ մարդիկ վախնան ինձ մեր։ Մագավտո, դիտեք հայկական երկրորդ ալիքով։